Արեգունու լեռներ, կարկտասար, բարձրորակյուղ մթեր, քանքային աղբյուրներ, թթուջուր, սագեր։ Ահա այն ռեսուրսը, որով Սևանի ափին գտնվող, սակայն քչերին հայտնի դրախտիկն ավելի ճանաչելի կդառնա և իր գիրկը կկանչի զբոսաշրջիկներին ու հյուրերին։ Նախորդ տարվա նոյեմբերից մի խումբ երիտասարդների ուշադրության կենտրոնում հայտնված դրախտիկում խնդիր է դրվել ոչ միայն զբոսաշրջությունը զարգացնել, այլև ագրոհեղափոխություն իրականացնել, աղքատությունը կրճատել։ Տուրիզմի մասով դե ճակերտավոր ասած գույքագրեցինք գյուղի առավելությունները, մոտավոր պլան են կազմել, ինչ կարելի է որ ուղղությամբ անել։ Դե առաջին հերթին Սևանին մոտիկությունը, ջրային ժամանցի բազմազան լինելու և սեզոնի երկարաձգման մասին ենք մտածում, հա, այսօրվա միջոցառումն էլ դրա դրսևորումներից մեկն է, իվենթ ենք բերել, իվենթային տուրիզմ։ Ի դեպ, Մայիս Մարգարյանը դրախտիկում կամավոր հիմունքներով ագրոհեղափոխություն նախատեսած այն 21 հրեշտակներից մեկն է, ովքեր դրախտիկին տվել են երազանքի գյուղանունը և որտեղ կառուցում են երազանքի տունը։ Մենք ոչ մի բան չհորինեցինք, ընդամենը ցույց տվեցինք գյուղացում, որ ինքը ունի ռեսուրս և առանց որևէ ջանք գործադրելու սեփական ռեսուրսը ընդամենը օգտագործելով կարող է հասնել դրական արդյունքի։ Կարինե Փանոսյանի խոսքերով դրախտիկցին հասկացել է, որ իր ունեցածը բավարար է զբոսաշրջիկ ընդունելու և գումար վաստակելու համար։ 30 տարի առաջ Բաքվից և Արծվաշենից դրախտիկում վերաբնակություն հաստատած գաղթականերն այսօր էլ հիշում ու կարոտում են հեռվում թողած իրենց ծննդավայրը։ Գուցե հենց այդ կարոտն ու հիշողություններն են, որ այսօր ստիպել են նրանց ինչ-որ առումով մեկուսանալ հարևան համայնքներից։ 30 տարի քիչ թե շատ ինտեգրվել են, ովքեր չեն ինտեգրվել, արտագաղթել են կրկին, եղել է նաև ներքին արտագաղթ, որի համար հիմա աշխատում ենք, որպեսզի ներքինը չլինի, և այս տարբերակում գյուղը շատ պատրաստակամ գտնվեց, պարզվեց, որ իրենք չգիտեին, որ իրենք սիրում են իրենց գյուղը։ Ներկայումս 1164 բնակիչ ունեցող գյուղում կան մի շարք խնդիրներ, կապված ենթակառուցվածքների զարգացման և գազաֆիկացման հետ։ Սակայն, ինչպես շողակատ խոշորացված համայնքի ղեկավար Սուլիկո Շուշանյանը վստահեցրեց, շատ շուտով 10-ից 15 տնային տնտեսություն գազ կունենա, այդ թվում գյուղի միակ դպրոցը և գյուղապետարանի նախկին շենքը։ Սկսել ենք փողոցների լուսավորությունից, վերականգնել ենք, նոր կառուցել ենք փողոցային լուսավորություն։ Կարճ ժամանակում, խոսքը վերաբերում է վերջին 3 ամսվանը։ Կառուցել ենք աղբավալ, ձերք ենք բերել աղբատար մեքենա, ձերք ենք բերել միատ գազել մեքենա, որը սպասարկում է այս գյուղերին։ Ուրեմն հանդիստների սրահ ենք կառուցում հենց հիմա, ընթացքի մեջ ավարտակ կապիտալ վերանորոգում ենք։ Հավատալով դրախտիկն իսկական դրախտի վերածելու գաղափարին, հեղափոխություն նախաձեռնած հրեշտակները դրախտիկցիների հետ համատեղ գյուղում պարբերաբար ժամանցային միջոցառումներ են կազմակերպելու, իսկ Սևանի ափին ժողովրդական վարդավարի տոնախմբությունը և գունավոր հրավառությունը ամենամյակը դառնան։ Դրախտիկը հարակից գյուղերից կտարբերվի նաև նրանով, որ այստեղ այցելած զբոսաշրջիկներին կշնորվեն դրախտի անձնագրեր հատուկ վիզայով։ Էլիզա Զախարյան, Ռուբեն Բաբայան, Գեղարքունիքի մարզ, Նոյան Տապան։